2010 թվականին ծառայության հետ կապված մենք ունեցել ենք 17 զինծառայողի մահ, 2018-ի 28 զինծառայողի մահվան համեմատ։ Դա 39% մտնվազում է, որ գտնվում է բավական մեծ աշխատանքի արժե։ Չնայած, ստեղ ուզում ասել, անգամ մեկ հոգու մահ կամ կորուստը խիստ ցավալի է, իսկ ընտանիքի համար իհարկե ողբերգություն, բայց ուզում ասել, որ աշխատանքները տարվում են։ Ես կարող եմ տարվա կտրվածքով ժամկետային զինծառայողների համատությունը ասեմ, իսկ մոտ որ կա։ Մենք ունենք այս պահի դրությամբ 11 ժամկետային զինծառայողի մահ, անցած տարվա նույն ժամանակահատվածի 22 զինծառայողի համատ, մոտ 2 անգամ, ոչ թե 1, 2 անգամ պակաս։ Հույս ունենք այս տեմպերով կպահենք և ավելի զոհեր չլինեն։ Ունենք բավականին շատ նվազում անմիջապես սահմանի հետ կապված դեպքերով պատահարներ։